Alexanyan, xətrəm, hartsi hamar. Շնորհակալություն, նախասեմ, որ շատ զարմացած եմ, որ հանդիմությունն է փորձում քննարկել մարտի 1-ի իրադարձությունները եւ խոսում այն խոսքերից, որ արտասանել է վարչապետը ոստիկաններից վահաններ եւ մահակներ վերցնելու կապակցությամբ։ Ես օրինակ ավելի շատ կփորձեի հասկանալ, թե ինչ տարիքի կանանց կամ երիտասարդների վրա են իջել այդ մահակները, ինչ աստիճանի վնասվածքներ են նրանց հասցրել, բայց ինչևէ։ Պարոն Օհանյան, ես պատիվ եմ ունեցել ծառայել Հայաստանի Հանրապետության զինված ուժերում 2014-ից 16 թվականներին։ Այդ ժամանակաշրջանը, ինչպես գիտեք, համընկնում է 2015-ի սահմանադրական հանրաքվեի հետ։ Ձեր գործընկերները, ձեր դաշինքի ներկայացուցիչները պարբերաբար Սյունիքում քվեների բաշխվածությունը փորձում են բացատրել բանակի քվեարկությամբ։ Ինձ համար դա շատ հետաքրքիր էր լսելը, որովհետև ես անձամբ իմ զորամասում ականատես եմ եղել նրան, թե ինչպես էր մի բարձրաստիճան սպա կանգնած քվեախցիկի հետևում նայում բոլոր զինվորների քվեարկությունը։ Ես ականատես եմ եղել, թե ինչպես է ձեր նախարարության օրոք սահմանադրական հանրաքվեի ժամանակ սահմանից իջեցված հերթափոխը նրանց զինվորներից մեկը հանրաքվեին ոչ քվեարկելու համար հետ բարձացել դիրքեր արդեն Արյուն Լվա երեսով, պարոն Օհանյան։ Դուք, հիմա իմ հարցը հետևյալն է, դուք որպես նախարար անձամբ եք իջեցրել այդ հրահանգը նման կերպաջել զինվորներին ձեր քաղաքական թիմին հակառակ քվեարկության համար, թե դուք եղել եք անտեղյակության մեջ։ Շնորհակալություն։ Ուրեմն, շնորհակալություն հարցի համար։ Նախ եւ առաջ ասեմ հետեւյալը, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում անընդհատ գործընթացներ են իրականացվել, որպեսզի տարբեր ժամանակահատվածներում տարեցտարի քաղաքական չեզոքությունը զինված ուժերում ապահովվի։ Չեմ ասում, որ սխալներ չեն եղել, կարող է սխալներ լինեն տարբեր զորամասերում, այն որ դուք ասում եք, որ ամիջական ձեր ցուցումն է եղել, իհարկե այդպիսի ցուցում չի եղել, այն էլ ասենք անհատ զինվորի նկատմամբ, որովհետև յուրաքանչյուր կառուցում ոչ միայն զինված ուժերում, այլ նաև յուրաքանչյուր գերատեսչությունում գերատեսչության ղեկավարը չի կարող պատասխանատու լինել իրենից տարբեր շատ ցածր աստիճանների, ասենք գործիչների համար, եթե իհարկե ամիջապես ինքը դրա հետ կապ չունի եւ եթե ամիջապես իր հետ չի աշխատել։ Մենք տարեստարի աշխատել ենք, որպեսզի այդ չեզոքությունը ապահովենք։ Իսկ եթե ինչ-որ մի դեպք է եղել, այդ դեպքի մասին դուք գիտեք, եւ ինչու այն ժամանակ չեք բարձրաձայնել, որպեսզի համապատասխան միջոցներ ներողություն։ Ներողություն։ Հա, ինչ էիք ուզում ասեք, ասեք, մի հատ լսեմ, էլ։ Օնոյան չի ենթադրում բանավեճ տարբերակը, հնչեցրեց հարցը, եթե ուզում եք վերջացրեք թուլտամ արձագանքի, դուք նորից պատասխանելու հնարավորություն։ Ես վերջացրեցի։ Խնդրեմ, պարոն Ալեքսանյան, կարող եք հստակեցնել նաև պարոն Օհանյանի հարցը, թե ինչ էիք ուզում ասել։ Չէ, ես չէի արձագանքով ինձ թվում, բայց այնուամենայնիվ ես ուզում էի լսել այդ հրահանգը դուք եք տվել, թե չէ։ Շնորհակալություն, նախորդ չերկեցի, որ նման դեպքեր այնուամենայնիվ եղել են։ Բայց մի հարց եւս, պարոն Օհանյան, երբ դուք ասում եք, որ 44-օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովը պետք է ղեկավարի ընդդիմությունը, ես ամենայն հավանականությամբ ենթադրում եմ, որ ընդդիմությունը այդ պաշտոնում ձեզ կտեսնի, կամ դուք այնուամենայնիվ ինչ-որ մի կերպ ներգրաված կլինեք այդ հանձնաժողովում։ Ինձ օրինակ մի հարց է հետաքրքրում, ըստ ձեզ, երբ դուք անդադ խոսում եք ինժեներական աշխատանքների թերի կատարված լինելու սահմանագծի ոչ ամբողջական լինելու հետ կապված, Իշխան Մաթևոսյանը, ինժեներական զորքերի հրամանատարը, նշանակված ձեր կողմից ի դեպ, ով չի փոխարինվել, նաև ձեզ հետ ազգակցական կապ ունի, բայց քավլիցի դա չի կարևորը, ըստ ձեզ, նույն Իշխան Մաթևոսյանի, ով ավելի անհարմար ու ով ավելի սուր հարցեր կտա ու կփորձի գտնել ճշմարտությունը, հենց դուք օրինակ, պարոն Օհանյան, թե ենթադրենք պարոն Անդրանիկ Քոչյանը, խնդրում եմ անկեղծ պատասխանել, շնորհակալություն։
Նորակալություն, նախ եւս մեկ անգամ ասում եմ, որ իմ կողմից այդպիսի ցուցումներ չեն եղել նախկին հարցի վերաբերյալ։ Իսկ ինչ վերաբերում է ինժեներական աշխատանքներին եւ ընդհանուր առմամբ քննիչ հանձնաժողովի հետ կապված, ակնհայտ է, որ այդ աշխատանքները տարիներ ի վեր կատարել են եւ նույն Իշխան Մաթեոսյանը մեր զինված ուժերի ամենագրագետ, ամենապարտաճանաչ եւ ճանապարհ անցած զինվորականներից, գեներալներից մեկն է, եւ խնդրում եմ մի ժպտացեք։ Եվ իր գործով նա կարող է ցանկացածին, յուրաքանչյուր, նույնիսկ ինձ, որովհետեւ մենք իր հետ ենք սովորել եւ նախկին ազգակցական կապ ունի։ Իր հետ շրջանավարտները ավելի բարձր, իրենից ավելի շուտ ավարտած շրջանավարտները ավելի բարձր պաշտոններում են։ Եվ նույն Իշխան Մաթեոսյանին, եթե ես լինեմ հարցեր տվող, երևի թե կարծում եմ, որ դուք էլ կհասկանաք, որ ինժեներական ծառայությունից իմ գիտելիքները որոշակի չափով բավարար են, որպեսզի, ասենք, բավականին լուրջ հարցեր տամ իր գործունեության նկատմամբ։ Ընդ որում, ինքը ոչ միայն ինժեներական ծառայության պետի պաշտոնում է ծառայել, այլ տարբեր պաշտոններում։ Այստեղ անաչառության ապահովման գործում ես կլինեմ հանձնաժողովում, չեմ լինի հանձնաժողովում, ես դրա համար չեմ եկել։ Ինքնինքան, եթե ես այդ գիտելիքները ունեմ, ես ընդգրկված եմ լինելու այդ հարցերում տարբեր ձևաչափերով, նույնիսկ առանձին հանդիպումների ընթացքում։ Շնորհակալություն, պարոն Օհանյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, հարցերը ավարտվեցին։ Իգնայք եւ պարոն Այկ, այսօրվա մեր նիստը տեղի ունենում գործություններով եւ մարտահրավերներով լի բարդ ժամանակահատվածում։ Իդեմս Ադրբեջանի կողմից Արցախի դեմ սանձազերծած պատերազմի, Հայաստանի ինքնիշխան տարածքի հանդեպ ռազմական ագրեսիա, ինչպես նաեւ համապարակի հետևանքների։ Ցավոք ունենք կորուստներ, անհետ կորածներ, գերիներ։ Առաջարկում եմ 1 րոպե լռությամբ հարգել հայրենիքի անվտանգության եւ պաշտպանության համար զոհվածներին եւ համապարակի հետևանքով մահացած մեր հայրենակիցների հիշատակը, եւս 1 անգամ ցավակցելով նրանց ընտանիքներին եւ հարազատներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եւ համբերություն մաղթեն գերիների եւ անհետ կորածների ընտանիքներին, շարունակելով բոլոր ջանքերը գործադրել գերիների վերադարձի եւ անհետ կորածների հայտնաբերման ուղղությամբ։